Նախորդ շաբաթվա ընթացքում հայ հանրության շրջանում ամենակնարկվող թեմաներից մեկն էր Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա։ Այդ քննարկումների ընթացքում հաճախ հիշատակվում էր, թե Ուկրաինան Ադրբեջանի սպիտակ ֆոսֆորը մատակարարել, որն էլ օգտագործվել է Արցախի դեմ 44-օրյա պատերազմի ժամանակ։ Այս մասին այնքան վստահ էր խոսվում, որ տպավորություն էր, թե Ուկրաինայի կողմից Ադրբեջանին ֆոսֆորային զինատեսակների վաճառքը հանրահայտ փաստ է։ Իսկ որտեղից մենք գիտենք այդ մասին և արդյոք իրականում եղել է նման գործարք։ Ճշտաչափի ժամանակն է։ Ողջույն, ես Հայկն եմ, Civilnet-ի փաստերի ստուգման թիմից, Civilnet Check-ից։ Ուկրաինայի կողմից Ադրբեջանի ֆոսֆորային զինատեսակների վաճառքի մասին առաջին անգամ հայտնել էր Ռուսաստանում հայազգի կինոռեժիսոր Սարիկ Անդրեասյանը 44-օրյա պատերազմի ժամանակ 2020-ի նոյեմբերին։ Նա Instagram-յան իր էջում մեղադրել էր Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն Ադրբեջանի ֆոսֆորային ռումբեր մատակարարելու մեջ։ Սակայն օրեր անց Զելենսկին անդրադարձել էր Անդրեասյանի այս գրառմանը եւ ամբողջությամբ հերքել այն։ Նա հայտարարել էր, թե Ուկրաինան երբեք որևէ երկրի ֆոսֆորային արկեր չի վաճառել եւ ակնարկել, թե Ադրբեջանի սպիտակ ֆոսֆորի վաճառքի տեղեկությունը ռուսական քարաշչի մեքենայի արդյունք է։ Բաց աղբյուրներում Ուկրաինայի կողմից Ադրբեջանին սպիտակ ֆոսֆոր վաճառելու մասին եւս որևէ տեղեկություն չկա։ Սա չի նշանակում, թե դա միանշանակ կարելի է բացառել, սակայն այն հիմնավորող որևէ փաստ մինչեւ օրս չի ներկայացրել ոչ թեման բարձրացած Սարիկ Անդրեասյանը, ոչ էլ ցանկացած որևէ այլ աղբյուր։ Բայց եւ այնպես, Ուկրաինան շուրջ 20 տարի Ադրբեջանի տարբեր տեսակի սպառազինություն եւ ռազմական տեխնիկա է մատակարարել։ Ըստ Ստոկհոլմի խաղաղության միջազգային հետազոտությունների ինստիտուտի Սիպրիի տվյալների, 1993-ից սկսած Կիևը Բաքվին վաճառել է հարյուրավոր տանկեր, զրահատեխնիկա, հակաօդային պաշտպանության եւ հրետանային համակարգեր, գործանիշներ եւ հարվածային ուղաթիռներ։ Սակայն Հայաստանի ռազմական դաշնակից Ռուսաստանն էլ հետ չի մնացել եւ մեծ ծավալի սպառազինություն է մատակարարել Ադրբեջանին։ Դրանց թվում են հարյուրավոր տանկեր եւ զրահափոխադրիչներ, հազարավոր հակատանկային ու հակաօդային պաշտպանության հրթիռներ ու համակարգեր։ Բացի թվարկվածներից Ռուսաստանը Ադրբեջանին է մատակարարել նաեւ 18 Սմերչ եւ 36 TOS-1 տեսակի ծանր համազարգային հրետանային համակարգեր, ինչպես նաեւ մի քանի տասնյակ հարվածային եւ մարտական ուղաթիռներ։ Այսպիսով երկու երկրներն էլ տարիներ շարունակ զինել են Ադրբեջանին։ Ըստ Սիպրիի տվյալների, Ադրբեջանին Ուկրաինան վերջին անգամ զենք է վաճառել մինչև ուկրաինական հեղափոխությունը 2013 թվականին, իսկ Ռուսաստանը 2018-ին։ Այսպիսով Ուկրաինայից Ադրբեջանին վաճառված ֆոսֆորի մասին տեղեկությունները մենք գնահատում ենք անհիմն։ Շնորհակալություն դիտելու համար։ Շարունակեք հետևել Civilnet Check-ին եւ զգուշացեք fake news-ից։